Փետրվարի 14-ից սկսած Երկիր Ծիրանի խմբակցությանը տրամադրված մեքենան չի կարողանում կայանել Երևանի քաղաքապետարանի ավտոկայանատեղիում։ Առանց որևիցե պատճառաբանության ասում են, որ ցուցակի մեջ չկա։ Երկիր Ծիրանի խմբակցության ղեկավարը փորձում է ցույց տալ Երևանի քաղաքապետարանի վարորդների համար նախատեսված սենյակը։ Սա հիմնականում այն բոլոր ձրիակերներն են, ովքեր մեր հանրության գումարների հաշվին աշխատում են որպես թիկնապահ կամ վարորդ կամ ուղեկցող, հարկնեղած դեպքում նաև բռնության կիրառող, այդպիսի մարդիկ այս սենյակում են, եւ այստեղ տարբեր սենյակներ կան, եւ այդ սենյակները բոլորը ըստ էության կարող են նաև այսպիսի խաղատան կամ խաղասենյակի համար ծառայել։ Այլտեղ գնալ լրագրողներին չթույլատրվեց։ Որևէ լրագրող իրավունք չունի Երևանի քաղաքապետարանի շենքում առանց մեր թույլտվության հատուկ կանոնակարգի մտնելու եւ պատկերելու։ Իգին Պոստանջյանը բացառապես իրավունք ունի իր կաբինետ հրավիրելու։ Կարճ ժամանակ ցարգելվեց նաեւ աշխատասենյակ բարձրանալը։ Ձեր աշխատասենյակ հիմա արդեն Իգին Պոստանջյան ցավում եմ արդեն չեք կարող, որտեղ դուք արդեն խախտել եք։ Երկիր Ծիրանի խմբակցության ղեկավարը հայտարարեց Երևանի քաղաքապետարանի տեղեկատվության եւ հասարակականության հետ կապերի վարչության պետը քրեորեն պատժելի արարք է թույլ տալիս, քանի որ խոչընդոտում է լրագրողների եւ ավականու աշխատանքը։ Խնդրում եմ մեկուսացրեք տվյալ անձին, որովհետեւ նա ագրեսիվ է, նա նաեւ հարձակում է գործել մեր խմբակցության անդամի նկատմամբ, միստերի դահլիճում եւ հնարավոր է նորից հարձակում։ Ծարուի Փոստանջյանը նշում է քաղաքապետարանը հանրային տարածք է։ Մենք երբ գալիս էինք քաղաքապետարան, ասում էինք, ինչի համար են գալիս։ Գալիս են քաղաքապետարանի կեղտը մաքրելու, եւ եթե մենք հիմա տեսնում ենք, թե ովքեր են այստեղ, ինչ մարդիկ են այստեղ, ինչով են զբաղվում, խաղաթուղթ են խաղում, չես հասկանում ինչ կարգավիճակում են, թմրամիջոց օգտագործած են, ալկոհոլ օգտագործած են թե ոչ, եւ ոստիկանությունը փոխարենը զբաղվի իրենցով, զբաղվում է մեր աշխատանքը խոչընդոտելով։ Ելքխմբակցությունը Երևանի քաղաքապետարանի ներքին կանոնակարգը մոտ 2 ամիս է չի կարողանում ստանալ։ Սա ապօրինություն է, որովհետև դրանով զգալի սահմանափակում է ավականու գործունեությունը, ավականին ազատ է քաղաքացիներ, լրագրողներ ընդունելու, ճանապարելու։ Իսկ Զարուհի Փոստանջյանն այսօր իր աշխատասենյակում պատրաստվում էր մեկնաբանել Երևանի ավականու փետրվարի 13-ի նիստի ժամանակ տեղի ունեցած միջադեպի առիթով քրեական գործ հարուցելու փաստը։ Գործը հարուցվել է խուլիգանության և ծեծի հատկանիշներով։ Արայիկ Հարությունյանը չի խուսափում անդրադառնալ հարուցված քրեական գործին։ Հանրապետական կուսակցության ներկայացուցիչները նման մեկնաբանություններ տվել են։ Ենթադրում են, որ նաև այդ ուղղությամբ բողոքներ գրած կլինեն, որպեսզի հնարավորն է սլաքները այդ ծեծից թեքվեն։ Հիշեցնենք, որ փետրվարի 13-ին Երկիր Ծիրանի խմբակցության անդամները որոշել էին քաղաքապետ Տարոն Մարգարյանին հանձնել Նուբարաշեն համայնքի բնակիչների նվերը՝ Գարշահոտ կոյուղաջրով սրվակները։ Ակցիան կանխվեց, իսկ ՀԿ-ականների կողմից Մարինա Խաչատրյանի նկատմամբ ֆիզիկական բռնություն կիրառվեց։ Իսկ այսօր աշխատանքային խորհրդակցության ժամանակ Տարոն Մարգարյանը հանձնարարել է ներկայացնել ավականու կանոնակարգում փոփոխություններ կատարելու մասին առաջարկություններ։ Բացի այդ, հանձնարարել է ներկայացնել Երևանի քաղաքապետարանի վարչական շենքում լրագրողների աշխատանքը կանոնակարգելու վերաբերյալ առաջարկություն։